Սիրելի Ստեփանավանցիներ, հայրենակիցներ, այսօր հանուն հայրենիքի մղված գոյամարտերում արյան գնով վաստակած հաղթանակների օր է։ Չնայած թշնամու արկածախնդրությանը, այսօր մենք հպարտ ենք այն գիտակցությամբ, որ մեր սահմանների ամբողջականության խախտմանն ուղված յուրաքանչյուր քայլ մեզ նվիրելու է նոր հաղթանակ, որովհետև սահմանին կանգնած են այսօրվա հաղթանակները մեզ նվիրած հերոսների սերունդները։ Շուշին ազատագրողներն էլ պատրաստ են ամեն րոպե մեկնել ռազմաճակատ ու թշնամուն հերթական անգամ ցույց տալ իր տեղը։ Այսօր անհնարին է չհիշել քառորդյա պատերազմը։ Այս նվիրական օրը մենք խոնարհվում ենք բոլոր այն հերոսների հիշատակի առջև, ովքեր իրենց կյանքն են նվիրել յուրաքանչյուրիս համար և դասվել են հերոսների շարքերում։ Ուստի առաջին հերթին իմ բարեմաղթանքների ջերմ խոսքերն եմ ուղղում երեք ու այսօր ընկած մարտիկների ընտանիքներին։ Ձեր կորստի գնով բոլորս վերագտել ենք մեր երկրի խաղաղությունը, այստեղ ապրելու և արարելու իրավունքը։ Փառքի են արժանի նաև այն հերոսները, ովքեր վերադարձել են իրենց տները, ետևում թողնելով նահանջող թշնամուն ու հայոց անառիկ սահմանը։ Շնորհակալ ենք, որ դուք կաք, պատերազմի հարգարժան վետերաններ, նոր սերնդի սիրելի ներկայացուցիչներ, ձեր կրած յուրաքանչյուր դժվարության գնահատականը փնտրեք մեր խաղաղ երկրում մեծացող փոքրիկների ժպտացող աչքերում, հանուն որոնց ապագայի, այո, արժեք կռիվ տալ ամենքի և ամեն ինչի դեմ։ Հարգելի բարեկամներ, սիրով շնորհավորում եմ եռատոնի կապակցությամբ, առաջին հերթին մաղթում եմ խաղաղություն, թող այսուհետ մեր հաղթանակները լինեն ամենուր և յուրաքանչյուր ոլորտում, իսկ պատերազմը երբեք չխաթարի խաղաղ ապրելու և արարելու վաստակած իրավունքը։ Հարգանքներով Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատը մարդաշատ էր ստեփանավանցիներին այս հարկի տակ էր բերել եռատոնն ու հաղթական ոգին։ Բեմում քաղաքի շնորհալիներն են, հանդիսատեսի շարքերում քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը, արցախյան հերոսամարտի վետերանները, երկրապահ կամավորականները, պաշտոնատար անձինք, ավելի քան մեկ ժամ հայրենասիրական կատարումները, ասմունք, երգ, պար, բարձր տրամադրություն ապահովեցին հյուրերի համար։ Հայրենական մեծ պատերազմ, արցախյան հերոսամարտեր, Շուշիի ազատագրում, հայ մարտիկների անցած ուղին համեմված Ստեփանավանցի հերոսների պատմություններով ու վկայություններով, միջոցառումը ուղեկցվում էր պատմության հիշարժան դրվագների մասին տեղեկություններով, այնինչ այսօր պատկանում է հային ու Հայաստանին, ձեռք է բերվել արյան գնով, հարկ եղած դեպքում նույն գնով էլ պետք է պահպանել, ահա այս գիտակցությամբ Ստեփանավանցիները վայելում էին կատարումներն ու հպարտանում հայի հաղթական անցյալով և առավել հաղթական ապագա կերտելու պատրաստակամությամբ։ Ստեփանավանը մի ունեցել է մի ինչ-որ հրաշք, ժողկա, արտակագրավ, մարտական։ Մենք ունեն միայն 17 հոգի մասնակցել ենք Շուշի ազատագրմանը մեր ժողկան։ 25 հոգի անմիջապես գնացել են փոխայինի, այսպիսի դուք ժողկատուն եք։ Սա իմ ասեք եւ հպարտասեք դրանցով։ Ողջունում եմ բոլորի դեմ շնորհում այս հաղթանակների կապակցությամբ եւ ցանկանում եմ, որ մեր ազգը միայն ու միայն հաղթանակներ նշի, թող դրան երկրապահների հետ միասին, հայ ազգի հետ միասին, որովհետև մեր ազգը ոչ միայն թող կանգնի, միահամուռ լինի, ոչ թե ասենք պատերազմի ժամանակ, այլ ընդհանրապես միահամուռ լինի և տանի միայն ու միայն հաղթանակներ։
Միջոցառման ավարտին տոնի մասնակիցները ծաղիկներ ու ծաղկեպսակներ խոնարեցին անհայտ սիմվոլի հիշատակը հավերժացնող ուշակոթողի մոտ, ի նշանային ճշմարտության, որ ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։